Ուզում եմ խոսքը փոխանցել հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրեն Արտավազդ Վանյանին։ Պարոն Վանյան, հույս ունեմ դուք հետ կհաստատեք, որ մեր առաջարկած միջոցների ճշգրիտ կիրառումը կբերի համավարակի հաղթահարմանը։ Համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր մենք կարող ենք արձանագրել, որ կորոնավիրուսով պայմանավորված ունենք բավականին լարված համաճարակային իրավիճակ։ Նշեմ, որ ի սկզբանե հակամաճարակային միջոցառումները մենք իրականացրել ենք հետևյալ ուղղությամբ, որպեսզի հայտնաբերենք բոլոր հիվանդներին, այսինքն անգամ անախտանիշ, փորձելով արագ հայտնաբերման դեպքում կանխարգելել նրա տարածումը։ Անգամ տեղակեք, որ շատ երկրներ կիրառեցին, ինչպես նաև մեր երկիրը, սահմանափակումներ, որոշակի որը նվազեցնում է շփումները, բայց այդ միջոցը հնարավոր չի երկարատև իրականացնել, եւ դրա համար այսօր մենք առաջարկում ենք կարևոր 3 կանխարգելիչ ուղղություններ։ Առաջինը, դա շարունակական մենք իրականացնելու ենք հիվանդների վաղ հայտնաբերում, նրանց հետ շփվածների հայտնաբերում եւ ինքնամեկուսացում։ Սա հնարավորություն է տալի որոշակիորեն վարակի տարածումը կանխարգելել։ Երկրորդ կարևոր գործընթացը, դա մեր տնտեսվարողներն են, այն կազմակերպությունները, որտեղ հավանականությունը շատ մեծ է, որ արագ տարածվում է, եւ մենք կոչ ենք անում Պարետատան կողմից սահմանված կանոնների պահպանում, եւ պետք է սա ձևավորի մշակույթ, եւ մեր տնտեսվարողները հասկանան, որ մենք դա երկարաժամկետ մենք դեռ պետք է ապրենք այս կորոնավիրուսի հետ, նա արկա է, եւ այս կանոնները իրոք պետք է պարտադիր պահպանենք։ Եվ ամենակարևորը մեր բնակչությունը, որին մենք այսօր տալիս ենք հիմնականում 3 ուղղությամբ ուղերձները։ Առաջինը, որպեսզի կրեն դիմակ։ Երկրորդ կարևոր ուղերձը, դա պահպանել սոցիալական հեռավորությունը։ Եվ երրորդ կարևոր ուղերձը, դա ձեռքերի հիգիենան է։ Այս 3 ուղերձները պահպանելով մենք նվազեցնում ենք ամբողջովին ռիսկը վարակման։ Ասեմ, որ ինչի ենք դիմում մեր բնակչությանը, որովհետև վերջին դեպքերը ցույց տվեցին, հատկապես պետք է նշեմ նույն թաղման արարողակարգերը, հոգեհանգստի եւ ինչու՞ չէ նաեւ խնջույքների եւ ծննդյան, որ եղել են բռնկումներ, փոքր բռնկումներ, այսինքն հատկապես ուզում եմ շեշտադրում անել նույն հոգեհանգստի եւ թաղման արարողություններին։ Անգամ եղել են դեպքեր, երբ կորոնավիրուսով չվարակված մահացած անձը, որը ընդհանրապես կապ չունեցել կորոնավիրուսի հետ, մի ամբողջ գյուղ, կարելի ասել, վարակվել է այդ հոգեհանգստին, այսինքն մարդիկ հանգիստ վիճակում, մտածելով, որ ոչ մի խնդիր չունեն, առնչվում են մեկը մյուսի հետ, եւ փաստը ցույց է տալի, ընդամենը 1 հիվանդի դեպքում, որը անախտանիշ վիճակում է գտնվել, մի ամբողջ գյուղ մենք այսօր ունենք ռմ հիվանդներ։ Սա վկայում է այն մասին, որ պետք է յուրաքանչյուր անձ շփվելով մյուս անձի հետ պարտադիր պահպանի կանոնները։ Նույնը խնջույքի հետ կապված, վերջին դեպքերը, երբ մենք ունեինք մանկապարտեզի աշխատող Սյունիքի մարզում, եւ համաճարակաբանական հետազոտության արդյունքում պարզ դարձավ, ընդամենը 7 հոգանոց ծննդյան օրվա հետ կապված հետազոտությունները 6-ը ուրեմն դրական արդյունք էին տվել։ Նույնպես անախտանշան հիվանդի դեպքում մարդիկ կարծելով, որ քանի որ ախտանշաններ չկա, ինքը առողջ է, մեկի, եւ այսօր մենք ունենք նոր մարտահրավեր կորոնավիրուսով վարակն է, որը միայն համատեղ մենք կարող ենք դիմակայել, պահպանելով բոլոր կանոնները։ Շնորհակալություն։